Նշված նախագիծը առաջարկում է քաղաքացիական օրենսգրքի երկու հոդվածի փոփոխություն։ 225 հոդվածի մասով խոսք չունեմ ասելու, խոսքս վերաբերվում է 232 հոդվածին։ Եթե չեմ սխալվում, հանձնաժողովի նիստին միայն ես եմ, որ դեմ կողմ չեմ քվեարկել այս նախագծի ընդունմանը, այն պարզ պատճառով, որ ես կարծում եմ, որ պատասխանեմ հենց այս իմ ասածով պարոն Աբովյանի հարցին, որ ինչ ա տեղի ունենալու, այսինքն երբ որ անձ իր տարածքը, օրինակ այն օրինակը, որը որ մենք հենց հանձնաժողովում էլ քննարկել ենք, ունի լավաշի արտադրություն, այդ տարածքը դնում ա գրավ բանկում, դրանով մեխանիկորեն արդեն այդտեղ արտադրված լավաշը հանդիսանում ա ապահոված գրավի առարկա, և դա վերաբերվելու է յուրաքանչյուր արտադրանքի, ինչ որ կարտադրվի։ Ես իմ կարծիքը նաեւ է, որ այս օրենքի ընդունումով շահելու են միայն բանկեր և վարկային կազմակերպություններ, որտեվ այսօր այս հնարավորությունը էլի կա այս տեսակ օրենքի կիրառության, միայն այն դեպքում, երբ որ կողմերը պայմանագրում համաձայնվում են նշել, որ նաև այո, պտուղը, արտադրանքը և եկամուտը նույնպես համարվում է ապահոված գրավի առարկա։ Սակայն այս փոփոխությունների արդյունքում ստացվում է, այդ նշումը չի արվում, և դա համարվում է արդեն օրենքով, և հակառակ նշում պետք է անեն կողմերը, եթե դեմ են լինելու, որ պտուղը, արտադրանքը և եկամուտը դառնա այդպիսինը։ Այսինքն շատ անձինք, որոնք որ շատ կազմակերպություններ, որոնք որ բանկերում կնքելու են պայմանագրեր, շատը չեն էլ իմանալու, որ նրանց արտադրանքը դառնում է միանգամից արդեն գրավի առարկա։ Ենթադրում եմ, որ այս հարցով շատ դատական պրոցեսներ ա լինելու, և հետագայում այդ առարկան իրացնելով քրեական պատասխանատվության առաջել են նույնպես կանգնելու, այդ ձևի խնդիր էլ ալնելու, հետո արդեն սասնանկության գործընթացով էլ արդեն դառնում է ապահովված առարկա։ Ուստի ես գտնում եմ, և այն ժամանակ էլ հորդորել եմ, և հանձնաժողովի նիստի ժամանակ էլ առաջարկել եմ ես, որ այդ հոդվածի այդ մասը դուրս գա, մեկ վարկյան, սակայն քվեարկությամբ միայն ես էի կողմ այդ մասի դուրս գալուն, ես գտնում եմ, որ դեռ աշխատանք կա 232 հոդվածով կատարել և փոփոխություններ անել։ Շնորհակալություն։